Այս օր Աղթալայի քաղաքապետ Հայկ Խաչիկյանը նվականում համայնքի շագրգիր անձանց առջև հանդես եկավ 2010 թվականի բյուջեի կատարողականի հաշվետվությամբ։ Հայկ Խաչիկյանը ներկաներին ասաց, որ անցնող տարի բյուջեն կատարվել է 101%-ով, կազմելով 40 միլիոն 88000 դրամ, որից 27 միլիոն 850000-ը պետության հատկացրած դոտացիան է, 11 միլիոն 600000-ը սեփական եկամուտները։ 9, 10 և 11 թվականներին մենք ամեն տարի 10% աճենք տալի մեր սեփական եկամուտներում։ Քաղաքապետ Հայկ Խաչիկյանը նշում է, որ անցնող տարին արդյունավետ էր համայնքի համար, իրականացվել են մի շարք կապիտալ ծրագրեր, լուծվել են քաղաքի համար կարևորագույն մի շարք խնդիրներ, այդ թվում պետական բյուջեի միջոցներով վերանորոգվել են համայնքի երկու կամուրջները, գազիֆիկացվել քաղաքի Սպինեց թաղամասը, բարերարների ու դոնոր կազմակերպությունների միջոցներով էլ վերանորոգվել է մանկապարտեզի շենքի մասնաճյուղերից մեկն ու կառուցվել նոր խաղահրապարակ։ Ընդհանուր մենք ունեցել ենք ֆոնդային բյուջեով 130 միլիոն դրամի կատարած աշխատանք, որի մեծ մասը իհարկե դա պետության աջակցության շնորհիվ շուրջ 75 միլիոն։ Սեփական եկամուտներով էլ կարողացել են ճանապարհներ նորոգել, լուսավորության համակարգեր ու նոր աղբարկղեր ձեռք բերել, անելիքներ են ծրագրված նաև արդեն այս տարվա համար։ Հասած տարի մենք չենք կատարել երկու հարցը կանգարի տեղադրումը, մեկը Սյունեց թաղամասի ողջման ջրագծի վրա աշխատանքները, ամեն պլանավորել ենք 2011 թվականին։ Այս տարի նաև տանիքների վերանորոգման ծրագիր կա, որի համար մարզպետարանից 30 միլիոն դրամ է հատկացվել, կվերանորոգվի նաև մանկապարտեզի երկրորդ մասնաշենքը, իսկ համաշխարհային բանկի վարկային ծրագրով կկառուցվի առողջության նոր կենտրոն։ Համայնքը դրա համար 2.5 միլիոն դրամ ու առանձին տարածք է հատկացնելու, վարկային ծրագրի արժեքը 55 միլիոն դրամ է։ Հին հիվանդանոցի շենքի ճակատագիրն առայժմ անհայտ է, այն պատկանում է գույքի կառավարման նախարարությանը։ Դա նույն առողջության կենտրոնն է, ինչ չափով որ այսօր իրանք տեղ են զբաղեցնում, դրանից մի քիչ մեծ 500 քառակուսի մետր տեղ ենք մենք հատկացրել, դրա վրա կառույցի մոտ 400 քառակուսի տեղ զբաղեցնող շենք։ Սակայն աղթալեցիների նոր բժշկական կենտրոնի գեղեցիկ շենք ունենալուց հետո անհրաժեշտ են նաև բարձրակարգ մասնագետներ, որոնք տեղում կսպասարկեն ինչպես աղթալային, այնպես էլ հարևան համայնքների բնակիչներին։ Բայց եթե կեն նույն առողջապահական կենտրոնը սարքեցին ու այդ մասնագետները չկան, ի՞նչ ապրանք։ Մենք շենքում մեր մարդ նստեցին, իսկ եկա է, պահանջենք, մասնագետները կան մեր մոտ, խնդրել են, հավաճել։ Մեզ էլ ձեր չեր տալի, որ մենք ստացիոնալ մաս ունենանք, որովհետև միայն պետության դոտացիայով հիվանդանոց պահել չի լինի, իսկ ինքնաֆինանսավորում ժողովրդի վճարումակ չի։ Ես մենք կարող ենք հիմա հիվանդանոցն աշխատացնել վճարովի հիմունքներով, բայց վճարումակ չկա։ Շամլուղի քաղաքապետն առաջարկեց իրենց մտահոգություններ լի մի բերել ու դիմում նամակ ուղարկել կառավարություն, որակյալ բժշկական կենտրոն ունենալու խնդրանքով։ Նատալիա Հուսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։